Bari aravod bolorin, mountain high angus fermai amarai narotit. Gheghatesil taushi marzi hiaskanj ceragatsi zorits. Aisor hulisi 17-ne 2021 tvakan. Oti germashchana 19 astichan. Motenume arten 20-in. Օդի հարաբերական խոնավությունը 80%, ծովի մակերևույթի բարձրությունը այս տեղամասում 1900 մետր։ Mountain High Angus-ը զբաղվում է տոհմային սև անգուսի և օրգանական անգուսի մսի աճեցմամբ։ Մենք արդեն երկրորդ տարին է օգտագործում ենք ջրաղացի ձորը որպես մեր ամառային արոտավայր։ Ես Աշոտ Պողոսյանն եմ, ծրագրի ղեկավարը։ Այսօր ուզում եմ մի քիչ պատմել ջրաղացի ձորի մասին, այս հիասքանչ տեղի մասին։ Ջրաղացի ձորը, ինչպես ասի Տաուշի մարզում, Սեմոնովկա գյուղից դեպի հյուսիս արևելք 10 կիլոմետր և Գոշ գյուղից դեպի հարավ արևմուտք 20 կիլոմետր հեռավորության վրա Դիլիջան ազգային պարկի պահպանական գոտում, փաստորեն նրա կենտրոնում, շրջապատված ամբողջությամբ Դիլիջան ազգային պարկով, կաղնուտներով, ծորի երկարությունը նապաստորեն ձգվում է հարավից հյուսից դեպի վերև մոտ 3.5 կիլոմետր, բարձրանալով ուրեմն ամենաստորոտը, ամենաներքևի մասը ձորի 1700 մետր, ծովի մակերևույթից մուտքը դեպի ձոր ճանապարհը երևում է հենց այն լեռան գագաթից և բարձրանում է ձորի մակերևույթից բարձրությունը աստիճանաբար մինչև 2100-2200 մետր։ Ջրաղացի ձորը, դա այս տեղամասի հին անունն է, մենք դեմենք օտարերկրյա օտարազգի կամ օտարալեզու անուններին, և ձորի հենց մեջտեղով հոսում է ջրաղացի գետը, գետի անունը դրել ենք մենք, քանի որ չգտանք այս գեղեցիկ և մակրագույն գետի, որը Փոլատ գետի վտակն է, գետի անունը, բայց ջրաղացի գետ կարծում շատ գեղեցիկ անուն է։ Ինչու ենք ընտրել այս գեղեցիկ վայրը որպես մեր ամառային արոտավայր։ Պետք է ասեմ, որ ուսումնասիրությունների ընթացքում երկար տարիներ, երբ որ տեղամաս էինք փնտրում, ջրաղացի ձորը ամենասկզբից եղել ամենաբարենպաստ հավանական վայրերից մեկը արոտային աճեցման և ամառային, նույնիսկ նաև որոշ չափով ձմեռային արոտի համար, որովհետև բուսականությունը չափազանց բազմազան և փարթամ է։ Մենք այստեղ ունենք 95 տեսակի խոտաբույսեր։ Պետք է ասեմ համացան համար, որ դաշտային, տափաստանային արոտները կամ դաշտային արոտների բազմազանությունը խոտային այնքան մեծ չէ, ասենք հաշվենք մինչև 15-20 կամ 25 տեսակի խոտաբույս, այստեղ մենք ունենք 95, որից 30-ը, 30-ից 35-ը հազվադեպ հանդիպող դեղաբույսեր են։ Գումարած վայրի մրգերը, տանց, խնձոր, մոշ, մորի, այլ հատապտուղներ, մեր ամբողջ սննդակարգի վերաբերյալ
կարող եք նայել մեր համանցացում մեր կայքը եւ այնտեղ դրված են բոլոր խոտաբույսերը, որոնք դարձնում են մեզ յուրահատուկ այս աճեցման պայմաններում։ Բացի դրանից, քանի որ բարձրությունը սկսելով 1700 մետրից արոտների բարձրանումը մինչև 2200 մետր, դա մեզ հնարավորություն է տալիս բույսերի վեգետացիայի ամենաակտիվ ժամանակաշրջանը, որը պայմանականորեն անվանենք մայիսի կեսից մինչև հունիսի կես ընկած ժամանակահատվածը, երբ բույսերը ամենականաչն են և ամենահյութալին, ամենասննդարարը։ Մենք այդ պատուհանը, սեզոնը կարողանում ենք երկարաձգել, ուղղակի արոտավայրերը ըստ բարձրության տեղափոխելով դեպի ավելի բարձր վայրեր, դեպի ավելի բարձր տեղամասեր։ Եթե 1700 մետրի վրա այսօր հուլիսի 17-ն է, ուրեմն ընդհամենը 150 մետր վերև բարձրության վրա, այսօր հունիսի 17-ը կամ հունիսի կեսն է, մի քիչ ավելի բարձր 2000 մետրի վրա մայիսի 17-ն է, և այսպես կառավարելով արոտները մենք ընտրում ենք ամենաբարենպաստ տեղամասերը արածեցման համար։ Պետք է ասեմ, որ հունիս ամսին շատ չորային եղանակ է եղել այստեղ և կարծեմ բոլոր վայրերում, և արևի ուժեղ ակտիվություն, շոկ, որը դեղնեցրել և մի քիչ նույնիսկ չորացրել էր սարերի խոտը։ Վերջին մի շաբաթվա ընթացքում եղել է համեմատաբար ցուրտ, զով, խոնավ, անձրևային, մառախլապատ եղանակ, որի ընթացքում հողը բավական խոնավություն է հավաքել, և հիմա այս երկրորդ օրն է, որ արևի պայմաններում կանաչ բուսականությունը սկսել է ավելանալ, ցույց են տալիս լանջի վրա, լեռան լանջի վրա առաջացած այս կանաչ գեղեցիկ կղզյակները, որոնք օրեցօր մեծանում են, սա շատ լավ նշան է, և կանաչ խոտի զանգվածը նույնպես ավելանում է, մենք ունենք այստեղ մի քիչ չորացած մաս, որը չգիտես ինչու դուր է եկել մեր անգուսներին, նրանք հիմա արածում են այնտեղ, ու կարծում եմ դուր է եկել նրա համար, որովհետև կանաչ և հյութալի խոտը բավական շատ է, և փորձում են կոմպենսացնել չոր խոտով։ Սա մեր մայրերի, նոր ծնված հորդերի հետ մայրերի խումբն է, որոնց արոտը տեղադրել ենք հենց իրենց փոքրիկների մանկապարտեզի հարևանությամբ, խնդրեմ, սա մանկապարտեզն է, փոքրիկները արևի ժամանակ պատստվարում են այնտեղ, և զով եղանակներին մայրերի հետ արոտում են, մայրերը իրենց սովորեցնում են արածել։ Եվ անընդհատ մայրերի կողքին նաև կաթ են ուտում օրորի պնդանում։ Ինչն է նաև այս յուրահատուկ և գեղեցիկ ձորի կարևոր առանձնահատկություններից մեկը հատկապես մեզ համար, ջրաղացի գետը, ասել հյուսիսից հարավ, անցնում է հենց ձորի մեջտեղով, և կենդանիները մուտք ունեն
ազատ մուտք ունեն գետի ջրին, սա շատ մաքուր գետ է, հոսում է վերևից, վերևում չկան ոչ մի բնակավայրեր, արտադրություններ, ոչինչ չկա և ջուրը պարզապես շատ մաքուր է, սա շատ կարևոր է կենդանիների համար, բացի դրանից ձորի աջ և ձախ մասերում, լանջերին, հիմնականում աջ լանջին, բազմաթիվ աղբյուրներ կան, որոնցից առնվազն 3 մաքուր խմելու ջրի աղբյուրներ են, որոնք մենք օգտագործում ենք, շատ համեղ ջուր է, մաքուր համարյա կամ նույնքան մաքուր, ինչքան որ Երևանի կենտրոնում խանութներում վաճառվող շշալցված ջուրն է, բայց շատ ամելի համեղ, և կենդանիները օգտվում են այդ ջրից, այդ մաքուր ջրից, դա շատ կարևոր է, ես հիմա ցույց կտամ, կփորձեմ զումով հասցնել մինչև մեր մայրական մնացած գլխաքանակը կովեր և երինջներ, որոնք նույնպես առանձնացված խմբով արածում են հենց գետի ափին, և մեր տղաների, այսինքն ծուլերի գլխաքանակը բարձրացված է 2000 մետրի վրա, հյուսիսային տեղամասում արածելու։ Այսպես մենք կառավարում ենք մեր արոտները, փորձելով կառավարել և աշխատել բնության հետ, բնության հետ աշխատել նշանակում է, իրականում նշանակում է կառավարել քաոսը, որովհետև տեսեք, անձրև չկար, խոտը չոր էր, նշանակում է պետք է արագ բարձրացնել կենդանիներին դեպի կանաչ արոտավայրեր, հիմա արդեն ներքևում հայտնվել է, սկսում է աճել կանաչ խոտ, նշանակում է պետք է իջեցնել, ֆերմերությունը իրականում քաոսի կառավարում է, որը մենք անում ենք, փոխակերպում ենք արևի էներգիան դեպի դարձնելով այն ամենահամեղ միսը արևի աճեցրած խոտի միջոցով, մենք չենք կերակրում կենդանիներին ոչնչով բացի այս լեռների կանաչ զանգվածով և հատապտուղներով, կաղինով, որը տալիս է կողքի անտառը, կաղնային բտումը կսկսվի սեպտեմբերի կեսերից, և երբ որ մենք արդեն կհավաքենք առաջի խմբականակը կաղնի, այնպես որ աշխատում և սպասում ենք այն արդյունքներին, որոնք պետք է գրանցվեն շուտով, հետևեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեր համացանցում գտնվող կայքին, որտեղ մենք բարեբերաբար տեղադրում ենք բազմաթիվ նյութեր, մեր աշխատանքի տարբեր բաժինների, մասերի, յուրահատկությունների, ոլորտի վերաբերյալ, հուսով եմ դրանք օգտակար են և հետաքրքիր, շատ շնորհակալություն բոլորին, ստեսություն և կհանդիպենք շուտով.